Սիրելի հայրենակիցներ, ակնհայտորեն իշխանությունը հերթական այսպես մերկապարանոց ներկայացուցիչները, մերկապարանոց հայտարարություններն են անում, առաջինը զավեշտն այն է, որ այստեղից փաստորեն հերկվում է սահմանադրական այն ինստիտուտը, որը անմիջական ժողովրդավարության մասն է խոսում, քաղաքացիների օրենսդրական նախաձեռնության հնարավորության մասին, եւ ոչ ավել, ոչ պակաս Ազգային ժողովի իշխանություն ներկայացնող պատգամավորը այս ինստիտուտի խոչընդոտները մի կողմ թողած փորձում է տեղափոխել հարցը պատգամավորների իրավունքների դաշտ։ Զավեշտը, մանավանդ այն ուժի ներկայացուցիչ կողմից, որը միշտ քարոզել է համայն դեպս թղթի վրա ժողովրդավարության, իրավական պետության անհրաժեշտության մասին։ Երկրորդը, քննիչ հանձնաժողովի վերաբերյալ կազմավորման առաջին իսկ պահից սկսած մեր դիրքորոշման մեջ փոփոխություն չի եղել։ Մենք ասել ենք, բարձրաձայնել ենք, հրապարակային ներկայացրել ենք այլընտրանկային տարբերակ ևս, որը մերժվել է մեծամասնության կողմից։ Իսկ այլընտրանկային տարբերակը հետևյալն էր, որ պետք է ստեղծվեր առանձին, անկախ իրավասու մարմին, և այդ մարմնում պետք է հավասարաչափ ներկայացված լինեն թե ընդդիմության, թե իշխանության, թե քաղհասարակության, թե Արցախի և թե նաև մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները, և որը պետք է ոչ թե կարճ ժամկետում 6 ամսում, 8 ամսում, այլ հստակ խնդիրները ձևակերպած 18 խնդիրները, այդ խնդիրների ուղղությամբ քայլեր պետք է իրականացնել։ Այն, ինչ հիմա արվում է քննիչ հանձնաժողովում, ուղղակի, ինչպես որ նախկինում ասել ենք, մեղավորությունը Նիկոլ Փաշինյանի և սեփական քաղաքական թիմի տեղափոխումն է այլ դաշտ, խուսափելն այդ պատասխանատվությունից։ Բացի դա, ավարտեք, պարոն Մինես, կարող եմ միանգամից ֆրակցիայի ելույթն էլ ես։ Ոչ, շատ բարի։ Լուսինե Բադալյան, հանում եք։ Այ հիմա համեցեք, պարոն Մինասյան, որովհետև Տիկին Բադալյանի ելույթը կար, որովիցե բան չեմ տեսնում ստեղ բան անելու։ Ինչ վերաբերում է Զենքի գնման գումարների վերաբերյալ տեղեկատվության հրապարակմանը կամ ներկայացմանը, որը բազմիցս թեև տարբեր առիթներով հերկվել է եւ այլն, բայց այստեղ խնդիրը նույնիսկ դրա մեջ չէ, խնդիրը նրա մեջ է, որ այսպես բարձրաձայնելով այդ թվերի մասին, ձեռքբերումների մասին, փաստորեն արձանագրում ենք մեկ բան, նույնիսկ եթե դա իրականություն է, ապա 2000 մինչև 18 թվականը Հայաստանն ու Արցախը ապրում էին անկախ, ապրում էին փաստացի ամբողջական իրավունքների պաշտպանությամբ։ Ձեր իշխանության ժամանակ ամբողջությամբ կորուստ, մահ և տարածքների և մարդկային, ու շարունակվում է դա։ Հիմա հարց, այդ ձեր ձեռքբերումները ուր են, այդ ձեր սպառազինության համար ծախսված գումարները որտեղ են, ինչու ուրեմն այդ ծախսված գումարները արդյունավետորեն պաշտպանություն չափովվեցին։ Սրանք հարցեր են, որոնք ուղղակի հայտարարելով չի, սրանք հարցեր են, որոնք իրավասու և պատշաճ մարմինները պետք է քննեն, բայց ոչ քաղաքական մեծամասնության այն կազմը, որի օրոք է տեղի ունեցել այս ամենը, այս կորուստները։ Եվ վերջինը, հոգեքննությամբ անընդհատ զբաղվելը ոչ միայն ազնիվ չէ, այլ նաև այդ վարքագծով դուք ձեզ եք վարկաբեկում։ Պարոն Վիգեն Խաչատրյանի հոգուն հաստատ դուք դրանով հանգստություն չեք բերում։ Ավելին ասեմ ձեզ, դուք միջև մա չեք էլ հասկացել, որ մարդու թաղմանը, հոգի հանգստին մասնակցությունը նախ և առաջ անձնական հարց է, միջանձնային հարաբերությունների մեջ ձևավորված հարց է։ Եվ երբ որ դուք քաղաքականացնում եք այդպիսի հարցերը, հաստատ համոզված եղեք, նույն ձևով կարող ենք ձեզ հարցնել, ուր էիք դուք Ազգային ժողովի նախկին պատգամավոր գեներալ Մամբել Գրիգորյանի հուղարկավորությանն ու հոգեհանգստին, ուր էիք դուք Վիգեն Ստեփանյանի, ուր էիք դուք Արմեն Գրիգորյանի, ուր էիք դուք Ազգային գործիչ պատմաբան Արտակ Մովսիսյանի, ուր էիք։ Պարոն Մինասյան, ավարտեք, հա։ Ավարտելով խոսքս ուզում եմ արձանագրել մեկ բան, որ դուք հիմա ապացուցում եք, որ այն արժեքները, որոնք հայտարարել եք և եկել եք իշխանության, աստիճանաբար և շատ կոպիտ ձևով, ջարդելով, հրաժարվելով, անցնում եք ամեն ինչի վրա։